որ հնարավոր է նման տիպի բան, որովհետև ուզում եմ, որ փողոցի կողքերը աճած կամենների այդ շատ ավելի մեծ գերակշռող տոկոս ունես շուկա։ Որ երրորդ ապրանքային շուկան է, որ մենք ուսումնասիրում ենք և խնդիրներ ենք բացահայտում։ Քանի որ այս վարույթների ընթացքում մենք գործ ունենք նաև աշխատողների հետ կապված։ Անկախ նրանից, թե խախտումները որ շուկաներում կհայտնաբերվեն, նույն ապրանքային շուկայում, թե այլ ապրանքային շուկաներում, մենք պետք է խախտումների համար պատասխանատվության միջոցները խստացնենք, տուգանքների շեմը պետք է բարձրացնենք, որպեսզի բոլոր տնտեսվարող սուբյեկտները հասկանան, որ պետք է աշխատեն օրինական դաշտում։